Բարի օր, հարգելի հայրենակից։ Մի քիչ առաջ ինձ տեղեկացրեցին, որ իմ պաշտպանյալ Սպարտակ Ղուկասյանը իր տանից ըստ էության առևանգվել է եւ նրան տեղափոխել են Գյումրի քաղաքում գտնվող քննչական կոմիտե քննիչ Գոզալյանի մոտ։ Համենայն դեպս այդպես է ասվել, ասել են, որ պետք է գնանք, հատուկ ինչ որ քննչական գործողություններ կան իրականացնելու։ Ինձ որպես պաշտպանի այդ մասին չեն տեղեկացրել եւ դրանից անմիջապես հետո, երբ տեղափոխել են Գյումրի քաղաքում տեղակայված քննչական կոմիտե, այդտեղից քննչական կոմիտեի դիմացից նստացրել են ինչ որ մեկ այլ մեքենա եւ առևանգելով տարել են դեպի Երևանի ուղղությամբ։ Այս պահի դրությամբ ես փորձում եմ ճշտել որտեղ է գտնվում Սպարտակ Ղուկասյանը, բայց այդ իմ ճշտումները հաջողության չեն հասել, չեն արձանագրել որևիցե տեղեկատվության տրամադրում։ Դիմել եմ մարդու իրավունքների պաշտպանին, մարդու իրավունքների պաշտպանն էլ հնարավորություն չունի ճշտելու, թե որտեղ է գտնվում Սպարտակ Ղուկասյանը։ Տեղեկացնեմ ձեզ, որ Սպարտակ Ղուկասյանը գտնվում էր տնային կալանքի տակ, այսինքն ամբողջությամբ գտնվում է պետության վերահսկողության ներքո, եւ կարող ենք ասել, որ այս տեղափոխումը նրան իր բնակարանից ըստ էության առևանգում է եւ լրացուցիչ բռնաճնշում Ղուկասյանների ընտանիքի նկատմամբ։ Այս բռնաճնշումը իհարկե մենք դատապարտում ենք, բայց պատկան մարմինները փաստորեն արդեն իրենց ամեն ինչ թույլ են տալիս եւ որևիցե կերպ չեն կաշկանդվում օրենքի պահանջներով եւ օրենքի իրավունքի գերակայությամբ։ Այսքան ուղղակի ուզեցա փոխանցել ձեզ իմ մտահոգությունները եւ անհանգստությունը, տեսնենք ինչ նորություններ մեզ կտրամադրեն։